Նա դեռ մանկուց գիտեր, որ շատ բարձունքների պիտի հասնի։ Իսկ եթե չունենար ձգտում, չկարողանար կենտրոնանալ իր և իր նպատակների վրա, ապա առաջ չէր կարող շարժվել։ Գոր Վարդանյան։ Այս անունը հայտնի է Հայաստանում գրեթե բոլորին։ Երիտասարդ սերունդը ջանում է հիմնականում նմանվել նրան, իսկ շատ ծնողներ իրենց փոքրիկներին Գոր են անվանում։ Գորը յուրաքանչյուր քայլին, շարժմանը, խոսքին հետևում են ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ 1972 թվականի հունիսի 12-ին Երևանում ծնված Գոր Վարդանյանը չի դադարում մինչև օրը զարմացնել և հիացնել թե հայաստանաբնակ և թե արտերկրում բնակվող հայերին։ Նրան հարգում և բարձր են գնահատում պրոֆեսիոնալները և նրա կարծիքը հաշվի են առնում մասնագետները։ 1984 թվականին մարտարվեստները արգելված էին, բայց Գոր Վարդանյանը հենց այդ թվականներից սկսեց զբաղվել կարատեով։ 90-ականներից արգելված այս սպորտաձևը Գորի կյանքի մշտական ուղեկիցն է եղել։ Այդ ժամանակ սպորտի հետ մեկտեղ համատեղ նա սովորում էր Երևանի ճարտարապետաշինարարական ինստիտուտում։ Գորի նվիրվածությունը հանգեցրեց բարձր արդյունքների, և այսօր նա աշխարհի լավագույն կարատեիստներից մեկն է, որի իր սև գոտին ստացել է աշխարհահռչակ Չակ Նորիսից։ Դառնալով մի քանի միջազգային առաջնությունների բացարձակ չեմպիոն, վայելելով հաղթանակների բերկրանքը, Գորը ունի սև գոտի 6-րդ վարպետական աստիճան։ Երբ որ ես սկսեցի մարզական գործունեությունս, դա 95 թվականից էր։ Իսկ ընդհանրապես սպորտի մեջ եմ եղել 84 թվականից, ամենա դժվար տարիները դա 89-ից մինչև 93 այդ ժամանակա հատվածն էր, որից հետո 94 մի քիչ ավելի թեթև էր, և 95-ին այնպես դասավորվեց, որ ամբողջ սպորտային գործունեությունը մնաց իմ ուսերին։ Մեր մարզիչը գնաց Ամերիկա, Ռաֆայել Բաղաշակյանն էր, և ես սկսեցի 95 թվականից հավաքել թիմը և համալրել դպրոցը։ Բավական դժվար էր այդ տարիներին, որովհետև դա այն տարիներն էր, որ մարդկանց մտքում, մարդկանց գլխում միայն մի բան կար. ինչքան շուտ, այնքան լավ, և ինչքան շուտ, այնքան արագ գնան Հայաստանից։ Եվ գրեթե մարդկանց հետ, որ զրուցում էիր, մոտավորապես 70%-ի մոտ այդ նույն գաղափարն էր և այդ նույն մտածելակերպն էր, որ մինչև անգամ ես գիտեմ այդ ժամանակները մարդիկ, մարզիկներ մեր շրջապատում, մեր կողքերում, որ մինչև անգամ իրենց տունը փոխում էին ինքնաթիռի տոմսի հետ։ Շատ դժվար ժամանակահատված էր այդ ժամանակահատվածը, որ սկսեցինք համախմբել մեր դպրոցը, և կազմահորվեց ամբողջ դպրոցը, հետ բերեցինք մի մասը աշակերտներ և սկսեցինք համալրել նոր աշակերտներով։ 1998 թվականին Գոր Վարդանյանը կազմակերպեց առաջին անգամ պատմության մեջ Հայաստանում ֆուլ կոնտակտ կարատեի աշխարհի առաջնություն։ Ամերիկային համալիրը լեփլեցուն էր, քիչ հետո կսկսվի սպասված և երկար նախապատրաստված միջոցառումը, և հաճելի է, որ այն մեզ մոտ է անցկացվում, և տանտերը մենք ենք։ Գլխավոր տանտերը միջազգային կոնտակտ կարատեի ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանն է։ Մասնակիցներին ողջունեցին և մարզական հաջողություններ մաղթեցին Հայաստանի Հանրապետության նախագահի անվտանգության վարչության պետ, ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի պատվավոր նախագահ Գրիշա Սարգսյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի նախագահ Կարեն Հարությունյանը։ Իդեպ, վերջինս նաև հաճելի անակնկալ մատուցեց ներկաներին, Գոր Վարդանյանին հանձնելով հանրահայտ Չակ Նորիսի ուղերձն ու հավաստագիրը, հայ վարպետին շնորվել էր սև գոտի 4-րդ դան։ Եվ այսպես մարզահամերգային համալիրում սկսվեց ֆուլ կոնտակտ կարատեի միջազգային ֆեդերացիայի առաջին պաշտոնական մրցումները։ 1998 թվականին տեղ ունեցավ նաև Հայաստանի մենամարտերի պրոֆեսիոնալ լիգա։ 1999 թվականին տեղ ունեցավ հերթական աշխարհի առաջնությունը, և իր պատվով հարգեց և Գոր Վարդանյանի հրավերքը սիրով ընդունեց հոլիվուդյան կինոդերասան Դոն Դրագո Վիլսոնը։ 2001 թվականին իրականացվեց ևս մեկ խոշոր աշխարհի առաջնություն։ 2003 թվականին տեղ ունեցավ միջազգային ԱՊՀ և հայաստանյան առաջնություն։ 1999 թվականից Գոր Վարդանյանը լրջորեն ներգրավել է կինոարտադրության մեջ։ Միացյալ Նահանգներում ավարտել է դերասանական, պրոդյուսերական և մոնտաժի ֆակուլտետները։ Եվ Գորը նկարահանել է թվով 6 ֆիլմ՝ «Խավարման օրը», «Ընտրություն», «Չգրված օրենք», «Ադամանդ», «Ճակատագիր» և «Վրիժարու»։ Ֆիլմերը մարտա ֆիլմեր են, բայց եթե ֆիլմը չունենա դրամա,
անիմաստ է լինելու բոլոր մարտական տեսարանները եւ ի վերջո բոլոր ֆիլմերը դաստիարակչական են։ Կինոյում նկարահանվելը Գորի մանկության երազանքն է եղել եւ նա միշտ քմծիծաղով է հիշում, թե ինչպես է առաջին անգամ դիտել մարտաֆիլմ Չակ Նորիսի գլխավոր դերակատարմամբ ու երազել վերջինիս նման խաղալ կինոյում։ 1995 թվականին սկսվում է Անուրջների իրականացման գործընթացը եւ արդեն Գորը ուրվագծում է իր առաջին ֆիլմը։ Հայաստանում մարտարվեստի պատմությանը նվիրված այդ ֆիլմը ստացավ խավարման օրը վերնագիրը։ Ֆիլմի ռեժիսորը Վահե Խաչատրյանն էր։ Գոր Վարդանյանը համարվում է մարտական ֆիլմերի հիմնադիրը, իսկ խավարման օրը հայ կինոյի մեջ հայկական առաջին մարտաֆիլմը, որը հաջողվեց եւ բնականաբար սիրվեց։ Գոր Վարդանյան, ֆիլմի գլխավոր դերակատար, Full Contact Karate-ի միջազգային ֆեդերացիայի նախագահ, ներքին գործերի համակարգում է 1992 թվականը։ Այս երեխաները շփումը եւ ինձ մեծ փորձ է տվել, որ ես կարողանամ ավելի ճիշտ ծրագրավորեմ իմ գործունեությունը։ Այս ֆիլմում կար երեխան մեծանում եւ ունի երկու ճանապարհ։ Որպեսզի չմեծանան հանցագործ եւ նարկաման չդառնան, այսօր շատ անհրաժեշտ է, որ այդ երեխաներին մենք կարողանանք փոքրուց ճիշտ ուղի վրա դնել։ Մենք հաճախ ենք խոսում երեխաների դաստիարակության մասին, մտածեն դաստիարակության մասին։ Գիտենք, որ հայտնի մանկավարժ Բենջամին Սպոկը անընդհատ փոխում էր իր կարծիքը, մեկ ասում էր երեխաներին պետք է խստությամբ դաստիարակել, մեկ հետո ասում էր ազատության մեջ պետք է դաստիարակել, անընդհատ փոխում էր իր կարծիքը, բայց կարծում եմ բոլորս էլ գիտենք, որ մտածեն դաստիարակության ամենալավ ձևը օրինակով դաստիարակելն է։ Զուր չէ, որ սովետական դպրոցը անընդհատ բերում էր նման հերոսներ մեջտեղ եւ ամեն ինչ եւ խրախուսում էր, որպեսի եւ ֆիլմերը ունենան այն հերոսները, որոնց երեխաները նայելով ուզենան ձգտել, կրկնօրինակել, դառնալ նույնը։ Մենք կարծում ենք, այդ բացը մեր հայ արվեստում բավական շատ է եւ այդ բացը լրացնողներից մեկը Գոր Վարդանյանն է իր ֆիլմերով։ Զարմանալի չէ, որ ես տեսնում եմ երբեմն իր հետ լինելով, թե ինչպես են նայում երեխաներին, ինչ հաճույքով, ինչ հիացմունքով, ինչ ներքին ցանկությամբ ինչ-որ մի բանով նմանվելու Գոր Վարդանյանի, դա շատ ճիշտ է եւ այդ նպատակին ծառայում են նրա ֆիլմերը, կարծում եմ։ Ճակատագիր անվանմամբ լիամետրաժ գեղարվեստական ֆիլմը ներկայացնում է Ղարաբաղյան շարժման սկիզբը եւ նպատակ է հետապնդում ցուցադրել համաշխարհային հանրությանը բոլոր այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել Արցախում 1990-91 թվականների ընկած ժամանակահատվածում։ Ֆիլմի սյուժեն հիմնված է իրական պատմական փաստերի վրա։ Գլխավոր հերոսները իրական կյանքում նույնպես ունեն իրենց նախատիպերը։ Ճակատագիր ֆիլմը աշխարհին է ներկայացնում միաժամանակ հայ ազգի ողբերգությունը, արիությունը, կորուստները եւ հաղթանակները։ Մրցանակը շնորհվում է Գոր Վարդանյան։ Բրավո! Պետք է փրկենք մեր տանիքները։ Ու ոչ մեկը իրավունք չունի մտածել մեռնելու մասին։ Մենք կարողում ենք ապրելու։ Bravo! Գոր Վարդանյան. Գոր Վարդանյան. Շնորհակալություն եմ նրանց, որ միշտ ասեն զարգացում, որպեսզի
Գոր Վարդանյանը այս տարիների ընթացքում հասկացել է բազմիցս անգամ, որ մարդն ամեն ինչ կարող է ձեռք բերել բացի հավատարմությունից։ Եվ իզուր չէ, որ Գոր Վարդանյանը միշտ կրկնում է. «Դու կարող ես վճարել, որ գան թիկունքդ հսկեն, բայց չես կարող հավատարմության համար վճարել»։ Իսկ շատերին էլ հավատարիմ թիկնապահ է պակասում։ Եթե իմ թիմի մարդիկ այդպես չաշխատեն և հավատարիմ չլինեն, ապա հաջողության գրավականը կմնա մեզ համար սովորական երազանք։ 95 թվականից պարապում եմ Գոր Վարդանյանի մոտ, եղել եմ նրա սաներից, և 2001 թվականի երբ բանակից եկա, արդեն սկսեցի արդեն աշխատել ֆեդերացիայում և համատեղ պարապում եմ։ Թիմի համար ուղղակի մի բան կասեմ, որ շնորհակալ եմ Գոր Վարդանյանին, որ ես տարիների ընթացքում շատ մարդիկ են եկել գնաց։ Գոր Վարդանյանի հետ ես արդեն 6-րդ տարին եմ աշխատում, միասին աշխատել եք ճակատագիր կինոնկարի վրա, սցենարի վրա, և ես կարամ ասել, որ իրանման, ասենք, հայրենասեր մարդ ես շատ քիչ եմ հանդիպել, և պես գործունյա, ակտիվ, և իհարկե ես կցանկանայի, որ ավելի շատ մտահղացումներ, ավելի շատ պրոյեկտներ, պլաներ, որ ինքը աշխատի, և մեծ հաճույքով կշարունակեմ իր այդ աշխատել համատեղ այդ պրոյեկտներում, որովհետև ինքը շատ ինտելիգենտ, ինտելեկտուալ մարդ է։ Հիանալի մարզիկ, դերասան, պրոդյուսեր, ռեժիսոր, սցենարիստ, երգահան, 4 գրքերի հեղինակ, կասկադյոր, մարզիչ և իրավաբան, և այս ամենի հետ մեկտեղն է Գոր Վարդանյանը, ուշադիր ամուսինը և իհարկե օրինակելի 5 զավակների հայր։ Նայելով Գոր Վարդանյանի դեմքին, երբեք չես կարող պատկերացնել, որ այս անձնավորությունը անցել է մի դժվարին ճանապարհ, որտեղ եղել են վերելքներ, անկումներ, հարվածներ և դավաճանություններ։ Ավարտելով ծրագիր, ուզում եմ ավելացնեմ, որ ազգը հպարտ է, որ ունի նման քաղաքակիրթ, աշխատասեր և պատվավոր քաղաքացի՝ Գոր Վարդանյան։ Հիշեք այս անունը և հպարտացեք։ Բարի մենք ձեզ։